Ավելի քան 40 դարյա պատմություն Հայաստան համահայկական հիմնադրամը ստեղծվեց այն դժվար տարիներին, երբ պետությունը օրախնդիր հարցեր էր լուծում։ Հիմնադրամն առաջադրեց հեռուն գնացող համարձակ նպատակներ, որոնք շատ շուտով դարձան ռեալ ծրագիր. Հայաստանի եւ Արցախի ենթակառուցվածքների զարգացում համայն հայության դրամական վիրատվությունները համախմբելու միջոցով։ Առաջին խոշոր ծրագիրը Գորի Ստեփանակերտ ավտոճանապարհի շինարարությունն էր, հայության կողմից նվիրաբերված 78 միլիոն դոլարով։ 95-ին սկսվեց, մի քանի փուլով շարունակվեց և 5 տարի անց ավարտվեց Սյունիքի մարզով Ստեփանակերտը միացնող ռազմավարական ճանապարհի շինարարությունը։ 92 թվականին ազատագրված Լաչինի միջանցքը փաստորեն դարձավ միակ ցամաքային կապը Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության միջև։ 2004-ի նոյեմբերի 25-ին ավարտվեց ևս մի մասշտաբային ճանապարհաշինություն։ Հյուսիս-հարավ ավտոմայրուղը Արցախի 160 կիլոմետրանոց հատվածն ամբողջացավ։ 2000 թվականից հիմնադրամը սկսեց հեռախոսամարաթոններ անցկացնել։ 4 օր 12 ժամ շարունակ ամենատարբեր տարիքի եւ զբաղմունքի հայ եւ այլազգի կամավորներ զանգահարում էին մասնակից երկրներում բնակվող հայ ընտանիքներին եւ կոչ էին անում մասնակցել Հայաստանի եւ Արցախի վերածննդին ուղված դրամահավաքին։ Առաջին հեռախոսամարաթոնի ընթացքում հավաքագրվեց 216.500 եվրոյին համարժեք ֆրանկ։ Համեմատության համար 2018 թվականի հեռախոսամարաթոնի 4 օրվա ընթացքում Եվրոպայի հայությունը Թուլուզից մինչև Հունաստան հանգանակել էր 1.242.460 եվրո։ Հիմնադրամի միջոցառումներից կարևորագույնը թերևս հեռուստամարաթոնն է, որը հեռարձակվում է Լոս Անջելեսից։ Դա ամբողջացնում է տարվա ընթացքում Հայաստանում, Արցախում եւ Սփյուռքում հավաքագրված գումարները, ուղղում հոգաբարձուների խորհրդի կողմից մշակված նոր ծրագրերի իրագործմանը։ Մանկապարտեզներ, նորոգված ջրագծեր եւ տանիքներ, սոցիալական ծրագրեր, Հայաստան համահայկական հիմնադրամի ծրագրերը ընդլայնում էին աշխարհագրությունը։ 2009-ին դպրոցներ կառուցվեցին Ղարաբաղի Մարտակերտի եւ Մարտունու շրջաններում։ Ստեփանակերտի եւ Տավուշի մի շարք դպրոցներ հիմնովին նորոգվեցին։ 2010 թվականին սկսվեցին Շուշիի փողոցների բարեկարգումը, դպրոցների եւ մշակույթի տների հիմնանորոգումը։ Այս սրահը սկզբից իբր ընթերցած սրահ էր, միայն անունը կար, բայց ոչ մի կերպ չի համապատասխանում, իսկ հիմա համապատասխանում է իր բոլոր հարմարություններով։ Մեծ առավելություն է մեր գյուղի համար, որովհետև 80 երեխի համար մանկապարտեզ են պատրաստում, գեղեցիկ, ամուր, իննի բալի դիմացկունա։ Գյումրիի անոթևանները ևս դուրս չմնացին հիմնադրամի տեսադաշտից։ Հազարավոր ընտանիքներ ոչ տուն ունեին, ոչ էլ տուն ստանալու հույս, քանի որ տարբեր պատճառներով անոթևանության ցուցակներում ընդգրկված չէին։ Իսկ դա նշանակում էր երբևէ ամուր և հուսալի տանիք ունենալու սրոյական հեռանկար։ Մարզպետարան եմ դիմել, մի անգամ քաղաքապետարան եմ դիմել, իրենք ինձ գրություն են ուղարկել մեզում, որ երկրաշարժից դուրս մնացողներին դեր պետք է բավարարենք, հետո նոր անոթևաններին։ Համել երեխեն 4 պա երեխա կատունը, բախուց թակարդ եմ դրեմ էլի տակ, որ երեխեն չոչկեն է, չեշ տանգնի թակարդը։ Ամենամյա հեռախոսամարաթոններն ու հեռուստամարաթոնները, հեծանվար շավները, ցուցահանդեսներն ամբողջ աշխարից Հայաստան եւ Արցախ էին ուղում միլիոնավոր դոլարներ, որոնք օդի պես անհրաժեշտ էին տարիներով չլուծված խնդիրների լուծման համար։ Ծնունդները, որ նայում եմ գյուղապետարանում, ամեն տարվա աճ նկատելի է։ Անցած տարի 27 ծնունդ կար մեր գյուղում։ Լեռնային Ղարաբաղի Հադրութի շրջանում, օրինակ, հիվանդանոց նորոգվեց, հազարավոր երեխաներ սկսեցին սովորել նորոգված և ջերուցվող դպրոցներում։ Նոր ջրագծեր, բնական գազամուղի ցանց անցկացվեց բոլոր գյուղական շրջաններում, առողջապահական սարքավորումներ հատկացվեցին։ Կառուցվում և նորոգվում էին մանկապարտեզները։ Տարեցտարի հիմնադրամի առջև դրված խնդիրները և կարգախոսները փոխվում էին, կախված առաջնահերթություններից։ 50,000 ծրագիր, 350 միլիոն դոլարից ավելի գումար, 700,000 նվիրատու, 605 կիլոմետր ճանապարհ։ Եթե 2005 թվականի հեռուստամարաթոնի ժամանակ հավաքվել էր 7.8 միլիոն դոլար, 13 թվականին այդ թիվը հասավ 22.5 միլիոն դոլարի։ Հայաստան համահայկական հիմնադրամն այժմ աշխարհում այսպիսի ներկայացվածություն ունի։ Բայց 27 տարվա ընթացքում ամեն ինչ չէ, որ անթերի է եղել։ 90-ականներից սկսած հայկական լրատվամիջոցներում սկսեցին հրապարակումներ հայտնվել վատորակ շինարարությունների, ֆինանսական միջոցների մսխումների, վերադարձների, այսպես ասենք, ատկատների և անարդար տենդերների, հավաքված գումարի ոչ ճշգրիտ տեղեկությունների մասին։
2018-ի հուլիսի 3-ին ազգային անվտանգության ծառայությունը հաղորդում տարածեց՝ հյուրացումներ կատարելու եւ հասարակական կազմակերպության ծառայողի կողմից լիազորությունները չարաշահելու կասկածանքով բերման էր ենթարկվել Հայաստան համահայկական հիմնադրամի տնօրեն Արա Վարդանյանը։ Նա խոստովանել էր, որ հիմնադրամի միջոցներից 25 միլիոն դրամ օգտագործել էր անձնական նպատակներով, խաղադրույքներ էր կատարել առցանց խաղատներում։ Հետո Արա Վարդանյանը 1 միլիոն դրամ գրավի դիմաց ազատ արձակվեց, իսկ գումարները վերադարձվեցին։ Այդ պատմությունը սակայն չխանգարեց հիմնադրամի ընթացքին։ Հազարավոր ավարտված ծրագրերից բացի 22-ը այժմ ընթացքի մեջ է, դրանց թվում օրինակ Գյումրիում բազմաբնակարան շենքի կառուցումը անօթևանների համար։ Այդ ծրագրի համար անհրաժեշտ գումարի կեսը համարը հավաքվել է։ 40-ից 80 ընտանիք բնակարան կունենա, եթե մինչև դեկտեմբերի 31-ը հավաքվի ողջ գումարը՝ $3 միլիոն։ Յանա Ռաֆայելյան, Horizon.